Հերթական փլուզումը մուշ 2 թաղամասում փլուզվել է մուշ 2-ի 21-րդ շենքի 57 բնակարանի սենյակներից մեկի առաստաղը։ Ձեփաշերտի փոկվելուց առաջացած խառնաշփոթը Կիրակոսյանների ընտանիքում օրեր անցել դեռ չի հարթվել։ Մե 10 անցավ պատելը կտրա։ Դպոնը եղավ։ Գիտեցինք կուխնիներ, սեմ բաներ, ստենկներ, բլեմ մեբելը։ Ինչա՞, չէ, եկանք տեսնեմ գործ սպանին։ Կաջկեսներ բլե։ Դեպքից վարկյաններ առաջ մահճակալի վրա ընտանիքի մանկահասակ երեխաներն են գտնվել։ Տանտերերի խոսքով նրանց պատահականության սկզբունքով են դուրս բերել սենյակից։ Առաստաղից փոխված խոշոր չափի ձեպակտորն ուղիղ մահճակալին է ընկել։ Էս Յոհանես, ես փրաձեղը երեխան, հանաձեղը սենագի կարավաց, սենագի կարավաթն է։ Աբրանքը սաղ ստեղ էս։ Ամնա շատ ցաներ բաներ ստեղ էս կաճը։ Փլված առաստաղի հաստությունը գերազանցել է 8 սանտիմետրը, դեռևս առաստաղի վրա գտնվող, բայց կրկին փոկվելու վտանգ ներկայացնող ծեփաշերտի մյուս հատվածն անձամբ են հեռացրել ընտանիքի անդամները։ Սրունգի յատակի մնացածը են։ Մանանը, քեյցինք որ վարվիդո կա սարքը։ Մնացածը սա խոշոր կդոնեն է։ Մենք շակով դարի թափել ենք։ Կիրակոսյաններն այս շենքում են բնակվում 2010-ից, հենց շահագործման հանձնված օրվանից։ Անցնող 8-9 տարիների ընթացքում բնակարանում շինարարական խնդիրների ընտանիքը բազմից է հանդիպել։ Ըստ նրանց, առաջ եկած թերություններն անորակ աշխատանքների արդյունք են։ Սրան համակարծիք է նաև շինարարը։ Կրուտովկա չներել, ինչ եղել է, սիրքը նացել է։ Կեղտոտ տեղը պատառողները դուրս է։ Ուրիշ ոչ բան։ Դե ահա զանգում են, որ թավանույթ վրա կան ճարկեր, կախվել են, մեր դստուման մեթոդը փայտով կտկտացնել, եթե առանձնացված է, բնակիչին կասեն, իրանք քանեն, որպեսզի հետո չբլի, խուսափողենք հետագա աշխատանքներից։ Մուշ 2-ի 21-րդ շենքը սպասարկող Կարին համատիրությունը խնդրին լուծում տալու համար համապատասխան աշխատանքներ արդեն ձեռնարկել է։ Լուծման տարբերակը մեկն է, առաջացած խնդիրները կվերացվեն բնակիչների հետ միասին։ Կիրակոսյանները, սակայն, կլինեն բացառություն։ Պատահականի դեպքում պայմանավորվածություն կա, երեկել եմ ասել, տալիս ենք մենք շինանյութերը, բնակիչը վճարում է կամ իրենք իրենց բարեկամների արհեստավորներ, այս դեպքում ամբողջ աշխատանքը մնում է մեր վրա, որովհետև սոցիալապես անապահով ընտանիք են իրենք, երկու անչափահաս երեխաներ կան։ Հիշեցնենք, որ տվյալ շենքի կառուցապատման աշխատանքներն իրականացրել է Glendel Hills շինկազմակերպությունը, որը մի քանի տարի առաջ սնանք ճանաչվեց, իսկ Կիրակոսյանների բնակարանում առաստաղի վերականգնման աշխատանքները կշարունակվեն 3-ից 4 օր։ Տիգրանուհի Գուրգինյան, Արթուր Մարկարյան, այսօր։